սուրճը սոս կամ պելիք չէ, այն հանգստություն է, երջանկություն, հաճելի ու հետաքրքիր հանդիպման առիթ։ Ես այսօր մեկ գավաթ սուրճ եմ հրավիրել անչափ խարիզմատիկ Սարգիս Գոքորյանին։ Մանկության տարիներին ես իհարկե գրում էի, դեռ դպրոցական տարիներից առաջին երկրորդ դասարանից, երբ արդեն սկսել եմ նախադասություն կազմել և գրել, կան պահպանված բանաստեղծություններ։ Որևէ մեկը չի եղել, որ այդ գիրքը առանց արտասվելու, առանց օրերով շատ ծանր ապրումների կարդա։ Որ կյանքի հիմնական ապրելու ռեսուրսը սերն է։ Աշուշ, Աստված սեր է, չէ՞, Աստվածաշունչն է այդպես ասում, ես չէ որ ասում եմ։ Նոր հաղորդաշար Երկիր Մեդիայի եթերում մի գավաթ սուրճ, հետաքրքիր հյուրեր, անկեղծ զրույց, անակնկալներ և մի գավաթ համեղ սուրճ։ Դիտեք ամեն հինգշաբթի ժամը 21-ին Երկրի եթերում։